Առաջին հայացքից գեղեցիկ թվացող այս պատկերները տարեկան հազարավոր մարդկանց կյանքի արժեք ունեն։ Առողջ հյուսված քաղտահարած քաղցկեղի բջիջներ են, որ բազմապատկվում են ամեն ժոպե։ Որտեղ որ շականակագույն գունավորում կա, սրանք ակտիվ բազմացող ուռուցներն են եւ ընդհանուր ֆոնի վրա իրենց ակտիվությունը չի գերազանցում 2-3%, այսինքն այս ուռուցքը բարերարակ ուռուցք է։ 40-ական թվականներին ստեղծված մանրադիտակները սենյակի ամենաաչքի ընկնող տեղում գերժամանակակից սարքավորումները աշխատասեղանին։ Հիստոջեն հայ-գերմանական գիտագործնական կենտրոնի արհեստավարժ բժիշկները օրվա մեծ մասն են այս սենյակում անցկացնում։ Բայց դեռ էլս ամենձանից չէ։ Ես գերեզմանացի սենյակ չնեղոշ, որպեսզի չէ։ Հիստոջենի բժիշկներին այցելուները դիմում են ամենատարբեր առողջական խնդիրների դեպքում. քաղցկեղի տարբեր տեսակներ, վահանաձև կեղծի փոփոխություն, աղեստամոքսային տրակտի, արյան համակարգի, ոսկրածուծի հիվանդություններ, անգամանվտխություն ու պարբերական դժումներ։ Չկա այդպիսի օրգան համակարգ մարդու օրգանիզմում, որտեղ որ չառաջանան այս կամ այն տեսակի հիվանդություններ, թե ուռուցքային, թե ոչ ուռուցքային, բորբոքային, և որոնք որ պետք է անցնեն ձևաբանական միկրոսկոպիկ հյուսվածաբանական հետազոտություն։ Հիստոջեն հայ-գերմանական պաթոլոգիայի գիտագործնական կենտրոն այցելուն գալիս է արդեն որոշակի ախտորոշմամբ, երբ հիվանդից բջջաբանական կամ հյուսվածաբանական նյութը վերցված է։ Ճշգրիտ հետազոտությունը լիարժեք բուժման երաշխիք։ Հիստոջենում այս սկզբունքով են առաջնորդվում։ Նորագոյացությունների ու այլ հիվանդությունների դեմ պայքարի տարբերակները կենտրոնում բազմաթիվ են ու բազմապիսի։ Կենտրոնում մենք ունենք երկու տեսակի հետազոտություն՝ քրոմոգենային ինսիտու հիբրիդիզացիայի մեթոդով։ Հետազոտությունները թույլ են տալիս ուռուցքի հիմք հանդիսացող այս կամ այն քրոմոսոմային մուտացիան հայտնաբերել, ինչը որ թույլ կտա քիմիոթերապևտներին եւ մեր ուռուցկաբաններին շատ ավելի նպատակաուղված եւ շատ ավելի թիրախային բուժում նշանակելու։ Սա մեր լաբորատորիան է, որտեղ կատարվում է հիմնական հետազոտությունները հյուսվածաբանական։ Հյուսվածաբանական ուսումնասիրությունը սկսվում է այս սեղանի մոտ։ Բժիշկը մասնատում է ախտահարված հյուսվածքը, հատուկ գունանյութով պատում եզրերը։ Դա թույլ կտա որոշել ամբողջությամբ են արդյոք հիվանդ բջիջները հեռացված օրգանիզմից։ Որպես իմանանք իրավունքը ամբողջական է հեռացել թե ոչ։ Պարտադիր կերպով նմուշի եզրերն ներ այն կարելի չի բացառում, որ մենք նաև կարողանանք ասել, որ օրգանիզմին դեռ մնացել են բջիջներ, ստիպված են ընդ օրինակի վերաբերյալ։ Այստեղ է կատարում մարդու հյուսվածքի ջրազրկում։ Սա քան լինելով շատ բարձրորակ սարքավորում, թույլ է տալիս մոտ 90%-անոց ճշգրտությամբ կատարել հյուսվածքի մշակումը, ջրազրկումը, ֆիքսումը։ Հիստոջեն հայ-գերմանական պաթոլոգիայի գիտագործնական կենտրոնում նվազագույնի է հասցված մարդկային գործոնը, հետևաբար նաև սխալվելու հավանականություն է։ Հետազոտությունն իրականացվում է գերմանական սարքավորումներով ու արտերկրում արտադրված ամենավորակյալ նյութերով։ Մեր երկար տարիների փորձը ցույց է տալիս, որ ոչ բոլոր ներկայնյութերի կոմպոնենտներն են ցավոք սրտի, պիտանի և ժամկետի մեջ, որոնք որ հասանելի են Հայաստանում։ Այդ իսկ պատճառով մենք լիովին հրաժարվեցինք տեղում պատրաստելու այս կամ այն եղանակով, այլ պատվիրում ենք արտասահմանյան հայտնի և հենց նույն Leica ֆիրմային և իտալական BioOptica ֆիրմային պատրաստի արդեն ներկայնյութեր, որոնք որ անցել են եվրոպական որակի հսկողության կոնտրոլը։ Հյուսվածաբանական հետազոտությունից հետո հաճախ անհրաժեշտություն է առաջանում անցկացնել իմունոհիստոքիմիական ուսումնասիրություն։ Ուռուցքային հիվանդությունների ախտորոշման համար կենտրոնն ունի այսօր հայտնի բոլոր հակամարմինները։ Իմունոհիստոքիմիական հետազոտությունը
այն հետազոտությունն է, որ բարձրացնում է եւ ավելի է մոտիկացնում վերջնական 100%-անոց ախտորոշումների հյուսվածաբանական հետազոտության արդյունքները եւ հասնելով 99.99%-ի։ Իմունոհիստոքիմիական ուսումնասիրությունների այս սենյակում, ի դեպ, շատ շուտով բուժանձնակազմին կփոխարինի գերժամանակակից տեխնոլոգիան։ Եզակի հետազոտությունը կկատարվի բացառապես նորագույն սարքավորումների միջոցով եւ մի քանի անգամ ավելի արագ։ Մենք բերել ենք նաեւ իմունոհիստոքիմիական անալիզի համար ավտոմատ սարք, որը որ ամբողջությամբ արվում է ապարատի միջոցով եւ ամբողջությամբ հանված է մարդու ֆակտորը։ Այսինքն այստեղ ոչ մի տարբերակ չկա սխալվելու կամ սխալ ռեակցիա ստանալու։ Այստեղ մենք ունենք վերջերս դեպք թոքի մուտացիայի EGFR մուտացիային որոշելու համար, անդրադառնալիս մենք ունենք որոշակի հյուսվածներ, որի մեջ որ պետք է ճշտենք, կա արդյոք մոլեկուլյար մակարդակով, կա արդյոք միկոբակտերիալ վարակ, թե չէ։ Բժիշկ Մխիթարյանը թվարկում է հետազոտությունները, որոնք վերջերս է քննարկել գերմանացի գործընկերների հետ։ Վերջնական եզրահանգում անելուց առաջ երբեմն նման անհրաժեշտություն է առաջանում։ Ներկայացնում են քննարկում լավագույն լուծումը գտնում։ Որոշ դեպքերում էլ Գերմանիայի կլինիկաներում աշխատող բժիշկներին է ուղարկվում թվայնացված պատկերն ու անգամ հյուսվածքային պարաֆինային բլոկները։ Մենք փորձում ենք աշխատել միայն Գերմանիայի ռեֆերենս լաբորատորիաների հետ, որոնք որ շատ դեպքերում հասանելի չեն լինում սովորական մարդկանց, ովքեր որ որոշում են գնան հենց այդպես Գերմանիայում հետազոտվեն եւ բուժվեն։ Երբեմն նույնիսկ կոնսիլումներ ենք կազմակերպում on-line, ունենք այդ հնարավորությունը ինչ որ ինչ-ինչ դեպքեր քննարկելու եւ ինչ որ մի հատ եզրակացություն գալու համար։ Հիստոջեն գիտագործական կենտրոնը փրկության ուղակ կարող է դառնալ նաև զույգերի համար, ովքեր տարիներ շարունակ չեն կարողանում երեխա ունենալ։ Կենտրոնում պարբերական վիճումների պատճառների հետազոտության եզակի աշխարհում նախադեպը չունեցող մեթոդ են առաջարկում։ Այս հետազոտությունը մեզ թույլ է տալիս կոնկրետ մատնանշել այս կամ այն տեսակի վարակը, ինֆեկցիան, որի դեմ որ կինը կարող է հաջողությամբ բուժվել եւ առանց որևիցե մի խնդրի հղիանալ եւ ունենալ երեխա։ Մեր անալիզից հետո մենք ամբողջական կապը պահում ենք գինեկոլոգի հետ եւ պարզում ենք ինչքանով է մեր կատարած հետազոտությունը համընկնում գինեկական տվյալների հետ եւ պատկերացրեք, ունենք բավականին հաջողված դեպքեր։ Հիստոջենում կատարված հետազոտությունների արդյունքները այս բազային պահպանվում է 3 տարի։ Այս նպատակով Հայաստանը բերվել հատուկ համակարգ։ Ապակիներ այստեղ են պահվում, որը համարակալված, որպեսզի հանկարծ շփոթմունք չլինի, որովհետև շատ դեպքերում պացիենտը կարող է ուզենալ գալ ցանկանալ վերցնել եւ վերանայել այլ լաբորատորիաներում, իսկ բլոկերը պահպանվում է այստեղ։ 6 ամսում 100-ավոր հետազոտություններ ու ճշգրիտ ախտորոշումներ։ Կենտրոնը արդեն հասցրել է մեծ ճանաչում ձեռք բերել եւ բժիշկների եւ այցելուների շրջանում, բայց սա դեռ միայն սկիզբն է։ Հիստոջեն կենտրոնում ապագայի մեծ ծրագրեր ունեն։ Ժամանակի ընթացքում հավակնում են դառնալ կրթօջախ, որտեղ նոր հմտություններ ձեռք կբերեն երիտասարդ բժիշկները։